Գլխից մինչև ոտքի մատները ծածկող հիջաբ և աբայան էր հակած, այս մոդելները պատրաստվում են Նյու-Յորքի նորաձևության շաբաթվա ցուցադրությանը։ Նրանք ներկայացնում են ինդոնեզիացի դիզայներ Վիվի Զուբեդի հավաքածուն։ Սա իմ էությունն է ու այն ամենն, ինչին ես հավատում եմ։ Ես նախընտրում եմ համեստ ոճը, քանի որ այսօր շատերն են զուսպ հագուստ և հիջաբ կրում, ասում է Վիվի Զուբեդին։ Զուբեդին երկրորդ անգամն է մասնակցում Նյու-Յորքի նորաձևության շաբաթվա ցուցադրությանը։ Եվ նա միակը չէ։ Վերջին տարիներին նորաձևության լավագույն ընկերությունները համալրել են իրենց հավաքածուները հատուկ մահմեդական կանանց համար։ Նյու-Յորքի նորաձևության շաբաթվա պոդիումի վրա հիջաբների և այդ օրինակ ոճի ցուցադրումը պարզապես անհավատալի է։ Զուբեդին իր հավաքածուի միջոցով փորձում է ընդգծել ոչ միայն իսլամական ներկայացվածությունը, այլ նաև մարդկանց միջև նմանությունները։ Մենք պարզապես ավելի համեստ ենք հագնվում, այլապես միմյանցից չենք տարբերվում, ասում է հագուստի դիզայները։ Առաջիկայում Վիվի Զուբեդին ծրագրում է սեփական խանութների ցանց բացել ԱՄՆ-ում և այլ երկրներում։